Մարտի 17-ի լույս 18-ի գիշերը ռուսական ուժերը շարունակել են ուկրաինական քաղաքների հրթիռահրետակոծումը։ Շարունակում են շրջափակման և մշտական հրթիռակոծության տակ մնալ Մարիուպոլը։ Լվովում հնչել են պայթյուններ։ Քաղաքապետը հայտարարել է օդանավակայանի շրջանում ավիահարվածների մասին։ Ավիահարվածների տակ է ընկել նաև Լվովի ավիավերանորոգման գործարանը։ Ռուս-ուկրաինական պատերազմի զոհերի վերաբերյալ նոր տեղեկություններ է հրապարակել Human Rights Watch-ը։ Ըստ այդմ պատերազմի առաջին 11 օրերի ընթացքում Խարկովում ենթադրաբար սպանվել կամ վիրավորվել է 450 խաղաղ բնակիչ։ ՌՏ հեռուստալիքին տված հարցազրույցի ժամանակ արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը նշել է, Ռուսաստանի Դաշնության վրա պատժամիջոցներով ճնշումը շարունակվում է, սակայն Ռուսաստանը սովորել է դրան։ Սահմանվել է ավելի քան 5000 անհատական պատժամիջոց, որը ռեկորդային է։ Ուկրաինայի տարածք բերվող զինամթերքի բեռները կդառնան Ռուսաստանի հատուկ գործողության օրինական թիրախ, հայտարարել է Լավրովը, հույս հայտնելով, որ իրավիճակի կարգավորումից հետո Ռուսաստանի և Ուկրաինայի հարաբերություններն աստիճանաբար կվերադառնան նորմալ հուն։ Ռուսաստանի գլխավոր դիվանագետը նշել է. Պատրանքը, որը Ռուսաստանը կարող է իր հույսը դնել արևմտյան գործընկերների վրա, հիմա ամբողջությամբ վերացել է։ Հաղորդագրություն է տարածել Կրեմլի մամուլի ծառայությունը, տեղեկացնելով, որ նախագահ Պուտինը Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ կայացած հեռախոսազրույցի ժամանակ նշել է, թե Ուկրաինայի ներկայացուցիչները ձգտում են ձգձգել Ռուսաստանի հետ բանակցությունները, առաջադրելով ավելի ու ավելի նոր ոչ ռեալիստական առաջարկություններ, բայց ռուսաստանյան կողմը պատրաստ է շարունակել հանգուցալուծությունների որոնում իր սկզբունքային մոտեցումների հունով։ Օրենսդրական փոփոխություններ է նախաձեռնել միասնական Ռուսաստանը, որոնք ենթադրում են քրեական պատասխանատվություն արտասահմանում ռուսական պետական մարմինների աշխատանքի վերաբերյալ կեղծ լուրեր տարածելու համար։ Երեք հայտնի դարձավ, որ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն Ուկրաինայում ստեղծված իրավիճակի հետ կապված Բելարուսի հետ հարաբերությունները դադարեցնելու որոշում է կայացրել։ Այս մասին հայտնել է Եվրոպայի խորհրդում Իսլանդիայի մշտական ներկայացուցչությունը։ Նշվում է, որ միևնույն ժամանակ կոմիտեն որոշել է երկրի սահմաններից դուրս պահպանել և ամրապնդել հարաբերությունները Բելարուսի քաղաքացիական հասարակության և ընդդիմության հետ։ Երևանի ժամանակով ժամը 19-ին հեռախոսազրույց է կայացել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի և Չինաստանի առաջնորդ Սի Ցզինպինի միջև, որի ժամանակ Վաշինգտոնը պիտի զգուշացներ Պեկինին ձեռնպահ մնալ Ուկրաինայի պատերազմում Ռուսաստանին հնարավոր օգնությունից։ Ավելի վաղ Սպիտակ նախոսնակ Ջեմս Սակին հայտարարել էր, որ Բայդենը Չինաստանի նախագահի հետ հեռախոսազրույցում նշելու է, որ Պեկինը թանկ կվճարի, եթե աջակցի Ռուսաստանին։ Պատասխանը հարցից առաջ է հնչել, նախքան կկայանար երկու երկրի առաջնորդների հեռախոսազրույցը, ճպազրույցով է հանդես եկել Չինաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը, վերահաստատելով ուկրաինական հակամարտության վերաբերյալ իրենց օբյեկտիվ և արդարացի դիրքորոշումը։ Ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին աշխարհը նոր պատերազմի է պատրաստվում։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Փարիզում նախընտրական միջոցառման ժամանակ հայտարարել է, որ երկիրը պետք է պատրաստ լինի բարձր ինտենսիվության պատերազմի, որը կարող է վերադառնալ եվրոպական մայրցամաք։ Արմինե Պետրոսյան, Օրլրատվական։